Դուք հաջորդ դատական նիստին նոյեմբերի 5-ին բարձրաձայնելու եք ամեն դեպքում, որ համայնքի ղեկավարին թույլ տան ազատության մեջ հայտնվել եւ կալանքից դուրս, այսպես ասած, համայնքի ղեկավարին։ Այո, որովհետեւ հենց դա է պահանջում հանրային շահը, իսկ հանրային շահը ինչու՞ն է կայանում, Գորիսի բնակիչները ցանկանում են տեսնել իրենց համայնքի ղեկավարին ազատության մեջ եւ ցանկանում են, որպեսզի նա գտնվելով ազատության մեջ ղեկավարի իրենց համայնքը։ Դուք իրատեսական համարում եք հասարակության շահը այս դեպքում դատարանը առաջնային դիտարկի, պարոն Ալեքսանյան։ Դե տեսեք, նշարի վրա ունենք փաստացի դրած հանրային շահ դա արդարադատությունն է, այո, եւ մեկ այլ նշարի վրա ունենք դրած երկրորդ հանրային շահը, դա բնակչության, այսպես ասած, բնական պահանջն է, որ իրենց ղեկավարը գտնվի ազատության մեջ։ Հիմա թե այդ երկու հանրային շահերի միջև ինչ ընտրություն կկատարի դատարանը, ես չեմ կարող բնականաբար ասել, բայց մի բանը կարող եմ շատ հստակ ասել, որ այս պահի դրությամբ արդարադատության շահի տեսանկյունից չկա մի գերակա այնպիսի շահ այդ առումով, որը կարող է արդարացնել Արուշ Արուշանյանի հետագա կալանքի տակ մնալը, այսինքն քննությունը ներկա պահին գտնվում այնպիսի փուլում, եւ այնպիսի նախադրյալներ կան ստեղծված այս փուլում, իսկ նախադրյալներից մեկը այն է, որ այն ապացույցները, որոնք որ այն ժամանակ նախաքննության մարմինը ուներ մտավախություն, որ ձեռք բերելու ընթացքում Արուշանյանը կարող է խոչընդոտներ ստեղծի, արդեն հավաքված են, արդեն նախնական ձևով գնահատված են, հետեւաբար դատական քննության փուլում քննությանը խոչընդոտելու այն մտավախությունը, որ պետությունը ժամանակին ունեցել է, արդեն իսկ գտնվում է նվազման փուլում։ Իսկ նվազման տեսանկյունից եւ հաշվի առնելով նաեւ հանրային մյուս շահը, որ պարոն Արուշանյանին բնակիչները պահանջում են, խնդրում են, որպեսզի ազատության մեջ գտնվի իրենց համայնքի ղեկավարը, ես գտնում եմ այս բոլոր գործոնների տեսանկյունից դատարանը բնականաբար պետք է խափանման միջոցը փոխի։